հինգշաբթի սեպտեմբեր 24-ին Թորոնտոյի Արտա Գալերիի մեջ դեղի ունեցավ հացումը ցեղասպանության 100-ամյակի նվիրված արվեստ և հիշողություն խորակրով արվեստի նախաձեռնության։ Ձեզի կներկայացնենք մասեր բացման հանդիսուտենեն։ Tonight we have 32 prominent Canadian Armenian visual artists that are participating in this exhibition and showcasing their interpretation of the Armenian Genocide of 1915 and the 100 years that followed. Their works illustrate how this catastrophic historic event, its denial and rejection, and subsequent injustices have shaped the Armenian nation over the past century. In viewing this exhibition, we are taken back to the time when countless exile families were marching to the desert and orphaned children huddled together, leaving both their homes and their childhood forever behind them. We also see in the works the call for justice and for the rebuilding of a nation. I'd also like to take this opportunity to thank the jury members for the hard task they had in selecting the pieces that are featured in this exhibition, Professor Ken Carpenter, Barbara Mitchell, and Catherine Pike.
Ora Hai Horizon-ի եթերեմ բարի լույս սիրելներ։ Այս հարավոտ մեր ստուդիոյին ներս կյուրընկալին Գրաֆի Պետրոսյանը, որու հետ պիտի զրուցենք Արևմտահայաստանին դեպի Հայաստանի ուղևորության մասին։ Բարի եկա ձեզ, Ռաֆի։ Բարի ձեզ, Անկաժակ։ Ռաֆի, ուրեմն այս երկրորդ տարին լալով ցուն Արևմտահայաստանեն հայեր, որոնք թակուն հայեր եղած էին եւ հիմա ավելի հայնաբերված են, զիրենք գդույթ մտարիր դեպի Հայաստան։ Ուրեմն գուզեմ խոսիլ այս փորձառության մասին։ Նախ ինչպես կդար այդ հայերը։ Ինչպես գիտես, անցյալ տարի Դիարբեկիրեն 50 հայեր տարած էինք Հայաստան, եւ ես մարդին նորեն տարի դերսիմեն 12 հատ քաղաքաբետներ, քյուղաբետներ, բայց ամենամեծ կարևոր բդույթը այս օգոստոսին եղած էր, որ 80 հայ զանազան շրջանները՝ Դիարբեկիր, Դերսիմ, Սասուն, Մուշ, Պիտլիս եւ շատ հետաքրքրի ձևով Հեմշինեն, Հոպա եւ Արտվինեն 80 հայեր գազմագերբեցինք եւ տարի Հայաստան եւ հոն Սպյուրքի նախարարության Արիդուն ծրագրին հետ միասին իրենք պտտեցան Հայաստան եւ նորեն ամենարդու հայերեն դասեր գնեինք, հետո Հայաստան կարևոր բադմագան եւ մշակութային կետրոնները բդդել է հետոյալ, իրիկունները մշակութային ծերնակներ ագլլային, ուրեմն ավելի իրենց արմատները կդան այս ձևով։ Բայց Ռաֆի, թուն ինչպես դեղյակ լասաս հայերեն, որ ասենք թակուն հայերեն, ինչպես կմոդենաս իրենց, ինչպես կգտնես դարբեր դեղեր են, գիտեք, մեկը Սասունը, Սիրմիսը, Դերսիմը, այլն։ Շիդագը ասեմ իրենք ինձ կգտնեն, այս Սուրբ Կիրագոս եկեղեցի վերաշինութենը հետո թակուն հայերը արդեն հոն մագնիսի պես կերթային գուկային, բայց ավելի շատ հիմա social media-ն, Facebook-ն իրար կգտնենք եւ իրենք որ գպապակին վերահայտնվիլ դուրս կան իբր հայեր, ինձ կմոդենան եւ ես այս բդույթները գազմագերբելով իրենց կարաչնորդեմ։ Եվ այս ծրագիրը հիմա քիչ ավելի պաշտոնական ծևով Project Rebirth վերածնունդ ծրագիր անունով հիմա մինագայս բդույթները չէ, բայց իրենց միևնույն գեցուկ կենալ կորզի խնդիրներ, ընդանեկան խնդիրներ պետք է հիշեցնեմ, որ այս մարդիկը, որ հիմա գուզեն դուրս գալ իբր հայ, իրենց ընտանիքին հետ անգամ երբեմն խնդիրներ կլա, այն մասը, որ դագավին գուզե իսլամացած քուրդ եւ թուրք լալով մնալ, երբ այս հայերը դուրս կուքան, ծպտյալ հայերը խնդիրներ գծակին, ուրեմն ես իրենց կոգնեմ եւ կամ լավ, արդյոք ընտանիքեն անգախ կառավարության հետ հարցեր ունենան, կառավարության հետ հիմա գույմա հարցեր չեն ունեցած, բայց խդրություն կորձի կորձի դեղեր եւ կամ հարեւաններու հետ, տրացիներու հետ երբեմն ադան խնդիրներ գլլա, դա ինք հիմա գույմա լուրջ բանը չէ եղա։ Անցյալ տարի, որ այս խումբը որ դարած էր, անոնց հետ դաղավին գաբի մեջ ես, այո, եւ անոնք դաղավին իբրև իրենց միտքը չեն փոխած, այսինքն իբրև հայ մեջտեղ եղան եւ դաղավին իբրև հայ կշարունակեն։ Ընդհակառակը ավելի ալ այս տարվան մեր բդույդին քիչ մնալ կարևորություն դվինք երկրորդ սերունդը, այդ անցյալ տարի եղողներուն զավակները, երիտասարդներ ավելի էին այս տարվան խումբին մեջ, եւ օրինակ Դիարբեկիրեն եղողները իրենց զավակները այս տարի ղրգեցին, եւ սադիսպես Դերսիմեն, Հեմշինեն եղողներուն հետ միասին։ Հատկանշական դեպքեր կային, որ Հայաստանի մեջ պատահեցավ։ Իրավոր մամուլը միդյան շատ մեզի հետևեր ամենտեղ, եւ շատ լավ ընդունեցին թե կառավարությունը եւ թե ժողովուրդը մեզի հետևեին, եւ ընդհանրապես հակառակ որ լեզու դագավին շատ ճունին այս հայերը, իրար գասկծվեին ամիջապես, իրար հետ բարել խոսիլ խնդալ գսկսեին, մեծամասնությամբ շատ լավ անցավ։ Իսկ քալդարի դարձյալ ունիք ծրագիր։ Այո, այո, գխորին որ այս ծրագիրը երթալեն գմեցնա, եւ Թուրքիո պայմանները որ կան գները չենք գիտեր, բայց մեծ թիվով, շատ-շատ մեծ թիվով ծպտյալ հայեր գուզեն դուրս գալ իբր հայ հիմա գույմա։ Ռաֆի, Հայաստան գտնված ժամանակը համերգ մտավ իր թաշնագի։ Այո,
այս իրիգունները ինչպես ասի մշակութային ծերնակներու գտանեինք այս խումբը ուրեմն գարավարությունը սպյուրքի նախարարությունը ինձ մե խնդրած էր որ ես սալ համերգ մտամ այս մշակութային ծրագիրներուն մաս կազմելով ուրեմն մեկ քիշեր արնոբ աբաջանյան սրահի մեջ ես ալ հայ երկաները գոմիդաս խաչատուրյան եւ այլն համերգ մտուվի եւ 300-ի չափ մարդ եկան եւ այս մերին 80 հայերը ծտյալ հայերը առաջին համերգը դեր հայաստանի մեջ հայաստանի մեջ առաջին համերգը ծեր այո եւ շատ շատ հուզիչ էր այո Ռաֆի կարելի է հագիր ճանտրատարնալ մեր թիդողներուն Թուրքիո վերջին իրադարձությունները մի քանի փարով եթե կարողանք ամփոփել Թուրքիո մեջ գարավարությունը քյուրդերու թեմ գրեթե ներքին պատերազմի պես սկսած է եւ արևմտյան Հայաստան գտնվող բնակչությունը հիմա Թուրքիո գարավարության ոստիկաններու եւ զինվորներու հետ թեմ թիմած դժվար վիճակի մեջ են եւ դժբախտաբար մեր Սուրբ Գիրագոս եկեղեցին ալ վնասված է այս պատերազմներու ադեն ռումբեր բայտած են մոտ տեղը եւ ամփոփ պատուանները եւ այն կոտրված են փամփուշտի ձագեր կան բադերու մեջ բայց հայերու թեմ փամը չի գա հիմա թուրքերը եւ քյուրդերը իրարու հետ քեշ վիճակի մեջ են հուսանք որ հայերը չեն աստվիլ Շատ լավ Ռաֆի ես շնորհակալություն կհայտնեմ քեզ այս զրույցին համար հետաքրքրական էր քեզի հաջողություն կալդարված ծրագիրիդ համար Շատ շնորհակալ Եհավ սիրելիներ զրուցեցինք Ռաֆի Պետրոսյանի հետ Ta full vein
Դարձյալ բարի սիրելիներ։ Իսկ հիմա կհյուրընկալեմ Հայաստան համահայկական հիմնադրամի Թորոնտոյի վարչության ադենաբեդ Բարոն Մգրդիչ Մգրդիչյանը, բարի եկածեք։ Բարի դեսակ։ Բարոն Մգրդիչյան, մենք մոտավորապես տարի առաջ հանդիպած էինք Դարձյալ ստուդիոյեն ներս, այդ օրվն է մինչև այսօր։ Ստայմ շատ մնձրակիրներ հաջողեցուցած եք արդեն։ Եթե կարելի է համարոտ ներկայացումը կատարեք 2015-ի Թորոնտոյի հիմնադրամի աշխատանքներում։ Հարգավ։ Երբ մենք անցյալ տարի խոսեինք, մեր 44-րդ և 45-րդ ծրագրերի մասին խոսեինք Թորոնտոյի իհարկե, և ես շատ ուրախ եմ ասելու, որ 2015-ը շատ փեղուն տարի մը եղավ։ Եվ ասիկա շատ բացշաճ էր, որ փեղունը լա, որովհետև ինչպես գիտեք, 100-ամյակ է այս տարի, և մեր շինարարական կորձը Հայաստանի ու Արցախի տարածքին միգուցե իմ անգյունատեսես կոնե մեր ամենազորավոր պատասխանն է, որ մենք կանք, կաբրինք և ավելի պիտի գոյատևենք։ Ուրեմն, անցնելով մեր ծրագրերուն, մենք այս մեկ տարվա մեջ ունեցանք 5 ծրագրեր, այսինքն 44-ն բերենք մինչև 49-ը։ Մի քանի հատ ավարտած են, մի քանի հատնալ դեռ կշարունակվին, և առաջիկա 6-7 ամսվա մեջ պիտի ավարտեն։ Առաջինը Փարեշնոր Բերձ Սարգավակ Լուլեջյանը նոր մարաղա Գյանքի Գետրոնին համար շտաբ օգնության մեքենա մնվիրեց, և առաջին մեր ծրագիրը այդ մեքենային քնելը և ուղարկելն էր, և հիմա ուրախ ենք ասելու, որ այդ Գյանքի Գետրոնը, որ ունի բժշկական և ծննդական սենյակ և մասնաճյուղ, ունի նաև շտաբ օգնության մեքենամը, ամբյուլենսը, որը բոլոր սարքավորումներով նվիրվեցավ իրենց, և հուսանք, որ շատ չեն օգտագործել իհարկե, բայց եթե պետք ունենան, ուրեմն քյուղը ունի շտաբ օգնության մեքենա, որը սահմանին ալ շատ մոտ է այս քյուղը։ Այս մեր առաջին ծրագիրը ասեմ, երկրորդ ծրագիրը, անոր մասին խոսած էինք, Իվանյան քյուղի մեջ մենք կառուցել սկսանք մանգաբարդեզիմը։ Եվ մանգաբարդեզը մոտավորապես 70 աշակերտի համար է, և մանգաբարդեզին շենքը կրետ է, ավարդած է, մի 2 ամիս եվս պետք ունինք, որպեսի ներքին հարթարումները և թուրսի կեղեցիկ ներգը ընենք, կեղեցիկ կսեմ, որովհետև շատ հետաքրքրական ճարտարապետական բաներ, մոտիվներ դրված է թուրսը, որ մանգաբարդեզի աշակերտը պիտի սիրե, ինչպես կտեսնակ նկարի մեջ սաբաոս։ Երրորդ ծրագիրը այդ նույն մանգաբարդեզին շատ մոտի գողքին կգարուցենք մեր երրորդ Գյանքի Գետրոնը։ Ինչպես գիտեք, Թորոնտոն ասկի առաջ 2 Գյանքի Գետրոններ կարուցած էր, որը կբարփակե քյուղի բժշկադուն, ծննդադուն, կոմպյուտերի սենյակ, քրատարան, ժողովրդային սրահ, այսինքն որ հարսնիկներ և գնուկներ ալ կարելի ենեն, և նույնատեն քյուղապետարան հարգավ։ Ուրեմն ան մեր երրորդ ծրագիրն է, և այդ մեկը դեր 6 ամիս է, որ սկսավ, ուրեմն կալ դարվու 50 կսպասենք, որ ավարտի։ Չորրորդ ծրագիրը, որ ավարտած է, շոշ քյուղին դպրոցը մենք կառուցած էինք 11 տարիներ առաջ, բայց երբ այնադեն կկառուցեինք, մեր տրամը այդքան բավարար չէր, ուրեմն ցանգաբատ չկառուցինք։ Ցանգաբատը քյուղի համար շատ կարևոր բան է դպրոցի համար, որովհետև քյուղի մեջ կա հակին անասուններ, որոնք այսպես գուքան առանց հարցնելու փորձի գուքան և շրջանը այցելություններ կուտան, և նույնատեն շենքին դուրսը գնան ավերել։ Ուրեմն մենք ցանգաբատը կառուցինք, շենքին դուրսը, որ այս անասուններով պատճառով ավերված էր, լրիվ վերանորոգեցինք, և ներսնալ հատակները, որոնք բարձ բետոն էին, գրանիտով փակեցինք, և հիմա շատ կեղեցիկ կարծեքն են նոպսնոր դպրոց մի եղավ շոշ քյուղի դպրոցը։ Ուրեմն ալ չորրորդ։ Հինգերորդը, մեր վերջին սադարված ծրագիրը, մեր միգուցե Թորոնտոյի ամենամեծ ծրագիրն է։ Ամենամեծ կսեմ, որովհետև ասիկա Նալբանդյան քյուղը գա Հայաստանի մեջ Արմավիրի շրջան, երբ Սարդարաբադ այցելեք, այդ զանգագադունը այս քյուղեն գերեվա, Նալբանդյան քյուղեն գերեվա։ Թե ինչու աս Նալբանդյան քյուղն է, Թորոնտոյի մեջ կա Նալբանդյան ընտանիքը, և բարոն Արմեն Նալբանդյանը բարիացակամություն ունեցավ մեզի մոտենալու, և ասավ, որ մեր ընտանիքն է Նալբանդյան ընտանիք, Հայաստանի մեջ կա Նալբանդյան քյուղ, ես կուզեմ անդեղը մեր ընտանիքի անունով մի լավ ծրագիր իրականացնել,
եւ քացինք միասին այցելեցինք Նալբանդյան գյուղի դպրոցը, շատ մեծ է դպրոցը, 600-ը ավելի աշակերտ կա դպրոցի մեջ, գյուղն ալ մոտավորապես 4,000-5,000 հոգի կա գյուղի մեջ. Դպրոցը, որ կառուցված է 50-ական թվականներուն, լավ վիճակի մեջ չէ ներսը, փնավ, դուրսի բադերը լավ են, բայց ներսը շատ-շատ վատ վիճակի մեջ էր, ուրեմն հիմա մենք այդ դպրոցը քրեթե դուրսի բադերեն զատ, սկիզբեն կվերագառուցենք, ամբողջ հատակները կփոխվի, հատակները չփոխված, արդեն շենքի մեջ ամբողջ երկաթյա բադեր կառուցենք, որպեսզի երկրաշարժի դեմ զորանա դպրոցը, հիմքերեն ստացյալ, մինչև դանիկը երկաթներով զորացուցենք եւ անգեյդոս սկսանք մենք նորոգության գործերը, եւ ադալ վերիվարո գեսը ավարտած է, եւ հույսով ենք, որ կալդարվա օգոստոս սեպտեմբերին պիտի գարենանք այս դպրոցը բանալ։ Լավ, ասոնք ինչ կվերապերին 2015-ի ավարտած եւ մոդորեն ավարտելիք ծրակիրներուն, իսկ առաջի գադարվան ծրագիրները, ուրեմն մենք ինչպես ասի 49-րդ արդեն քրեթե ավարտելու վրա ենք, մեր պիտի լա 50 կամ 51-րդ ծրագիրը, ասալ ասեմ, որ ես կփապակեի, որ Տորոնտոն 100 ծրագիրն էլ մինչև հիմա այս տարեդարձին ասեմ զուգահեռ, բայց 50-նալ կեշտիվ մը չէ, պախտադապար փոքր քաղուտ մնենք մյուս երկիրներուն, եթե պախտադեք քաղաքներուն պախտադենք, ուրեմն մեր 50-րդ ծրակերը կամ 51-րդ ծրակերը ունիք մի քանի ասեմ դարբերակներ, ասեմ փոքրեն սկսելով, գրնա ընդանիք մը 25,000 ամերիկյան դոլարով Գյումրիի մեջ թեր իրենց դոմիկներու մեջ աբրող ընդանիք մը այդ դոմիկներեն թուրսանել, և այսպես ապարտմենտի հարգը իրենց գրնանք քնել եւ մեջը նստեցնել, ասիկա փոքր ծրագիր մնա իհարկե, բայց ես կսեմ, որովհետեւ եթե անցինք գրնան 25,000 դոլար վճարել, գրնան ընդանիք մը այսպես դուրս բերել, երկրորդ ծրագիրը դարբերակը Արցախի մեջ 5 կամ 5-ի ավելի զավակ ունեցող կարիքավոր ընդանիքներու համար դուներ պիտի կառուցենք, ինչպես կտեսնակ նորեն այս նկարներում մեջ պլաններն ունենք, դուներուն երկու օրինակ ունենք այդ դուներուն, շատ քեղեցիկ դուներ են ասոնք, եւ ասոր կումարնալ պիտի լա 50,000 ամերիկյան դոլար, գրգին գսեմ ընդանիք մը Տորոնտոյեն, գրնա ասել, այո, ես մեկ այդ ընդանիք կուզեմ, բազմազավակ ընդանիք այսպես Արցախի մեջ, լավ բադսպարված հանքիստ դամը մեջ ապրեցնել, ադալ գլա երկրորդ ծրագիր։ Երրորդ ծրագիրը ասեմ, մենք շատ այս Գյանքի գետրոնի քաղապարը շատ համնեցանք, մեր Տորոնտոյապնակ դնվիրադուներն ալ համնեցան, եւ փորձառություն ալ ունենք, ինչպես ասի մեր երրորդ Սաբաոս Իվանյանի մեջ կառուցենք, ուրեմն մեր հաջորդ ծրագիրը գրնա Գյանքի գետրոնը եւս ըլլալ, իհարկե անիգա այդքան ասենք 50,000 նոց չէ, 200-250,000-ի գնայի, բայց ունինք այսպիսի նվիրադուներ, որոնք կմտածեն այսպիսի գումարներով, բայց ինչու՞ չէ, ժողովրդի գումարներովա մենք կգնանք այսպես կառուցել, իմեջ այլոցան ասեմ, որ երբ ծրագիրն մեծնա, Արցախի ղարավարությունը մեզի հետ միասին գնե այդ ծրագիրը, գումարի մեծամասնությունը մենք կհայթայթենք, մի մաս մնալ իրենք կհայթայթեն, որը լավ այսպես կորձակցություն մգլա Տորոնտոյի եւ Ստեփանագերդի միջեւ, ուրեմն ասե, ուրեմն գրնակ մենք 50-51-52-րդ նույնիսկ ծրագիրի մասին խոսի, չէ, բայց այդ ծրագիրները աջակցնելու համար նյութականի պետք կգա, եւ այս տարվա ծեր ասենք քանկանագային ծերնարգի թվականի, եթե կարելի է, մեր այս տարվան ծերնարգը գիրագի հոկտեմբեր 18-ին Հայ գետրոնի սրահներում մեջ ժամը 6-ին սկսյալ պիտի լա, ինչպես ամեն տարի մեկ պիտի ունենանք մեր բադվո հյուրը եւ բադվո բանախոսը, այս տարվա բադվո բանախոսը շատ կարեւոր անձնավորություն մնա եւ ասեմ յուրահատուկ անձնավորություն մնա, ինքը շարժումի ժամանակ կանցասարը մինակը պաշտպանող դեր Հովհաննես Հովհաննեսյանն է, ուրեմն ինքը պիտի գա Տորոնտո եւ մեզի իր ուղերձը պիտի դա, նույնադենալ մենք պիտի տեսնանք կենթանի հերոսը, որը մասնակցած էր մեր շարժումին ասկե 25 տարիներ առաջ,
Ուրեմն գհրավիրեմ ես բոլոր Թորոնտո հայությունը, որ ներկա գտնվին հոկտեմբեր 18-ին ժամը 6-ին Հայ Գետրոնի շքեղ սրահներում մեջ։ Շատ շնորհակալ ենք Բարո Մգրտիչ եւ հաջողություն ձեր բոլոր աշխատանքներում։ Ես շատ շնորհակալ եմ այս առիթին համար։ Սիրելիներ, զրուցեցինք Բարո Մգրտիչ Մգրտիչյանի հետ Հայաստան Համայնական Հիմնադրամի Թորոնտոյի աշխատանքներում մասին։ Հաջելի շաբաթավերջ կմաղթեմ ձեր բոլորին, մինչ նոր հանդիպում, մնացեք բարի։Կազմագերպությամբ հայկական բարեգործական ընդհանուր միության եւ Բոսահայ մշակութային միության Project Rebirth վերազնունցի ծրագիր վերաթարթ ծբդյալ հայերու, բդույթ թեպի Հայաստան եւ վերջին իրաթարցությունները Թուրքիո մեջ, կփանախոսե Ռաֆի Պետրոսյան, 4-7 հոկտեմբեր 14-ին ժամը 7:30-ին Հոփենեցմենի Ալեք Մանուկյան մշակութային գետրոնի մեջ։ Կազմագերպությամբ հայկական ցեղասպանության 100-ամյակի Կանադայի Մանուինին հայոց ցեղասպանությունը եւ իր հետևանքները խորակրով հասախոսություն։ Ուրբաթ հոկտեմբեր 23-ին երեկոյան ժամի 7:30-ին Ryerson համալսարանի մեջ։ Փանախոսներն են Alan Whitehorn, Richard Hovhannisyan, Irvin Staub եւ Խաչիկ Մուրադյան։ Մուտքը ազատ։ Հրավիրված է Թորոնտո հայությունը։ Հուշ երեգո նվիրված երջանկահիշադակ վերաբադվելի դոկտոր Մովսես Ճամբազյանի ծննդյան 70-ամյակի եւ մահվան 15-ամյակի զույգ արիտներով, կազմագերպությամբ Թորոնտոյի Հայ Ավետարանական Եկեղեցի վարչության։ Վերաբադվելի Ճամբազյան դեսիլքի մարդը կներկայացնե վերաբադվելի Հովանես Սարմազյան։ Վերաբադվելի Ճամբազյան առաքելության մարդը կներկայացնե վերաբադվելի դոկտոր Ռենե Լևոնյան։ Շաբաթ 10 հոկտեմբերին երեկոյան ժամը 8-ին Հայ Ավետարանական Եկեղեցիի մեջ։ Քաշապատ հարցյա ցեզ տեսնելու հույսով գպագենք մեր այսօրվա ծրագիրը։ Ձեր նամակները կգրնակ ուղարգել հետևյալ եջնամակի հասցեին։ Ցտեսություն։